2002 թվին ստացել եմ 1.5 հեկտար, ասից 15000 քառակուսի մետր։ Հեսա վկայականը գծած 1.5 հեկտար։ Հարևանների անուններն էլ աննշած, ես իմ վկայականը, ես պեչատով, կադաստրով հաստատած, ես իմ հողնա պեչատը։ 1.5 հեկտար ծորեն եմ ցանել ես այնտեղ, հիմա մենք չենք կարել, չենք կարա գնանք այնտեղ։ Այդ հողամասում թուրքն է նստած։ Ձեր կապային թուրքը հիմա ինժեներական աշխատանք է տարել իմ հողում ու մնացած բնակիչների հողում ու նստած է։ Մենք այստեղ ուսումնասիրել ենք կադաստրային բոլոր փաստաթղթերը, վկայականները, որոնք նախկինում տրվել են մարդկանց։ Այս ամենը ևս վկայում է այն մասին, որ ադրբեջանական զինված ծառայողների այս բոլոր դիրքավորումները ապօրինի են, հանցավոր են, և այստեղ լիարժեք մենք հիմքեր ունենք նրանց հեռացնելու համար։ Սրանք համընկնում են միջազգային տարբեր փորձերի հետ, երբ այս իրավիճակներում միջազգային հանրության առաջարկով տարբեր միջազգային կառույցների առաջարկվում են ստեղծել անվտանգության գոտիներ։